Համավարակը պատճառ դարձավ գնահատել բնությանը, առավել քան երբևէ, սիրել ու անմահացնել այն, ինչին երբեմն սովորական հայացքով էինք նայում։ Հեռախոսի օբյեկտիվի հայացքը Աննա Հովհաննիսյանին լոռին ավելի նայելու, սիրելու, հրավիրելու պատճառ է տվել։ Եվ արդյունքում 6000-ից ավելի այցելու Facebook-յան էջում, որտեղ սիրով են ասում, բարի գալուստ լոռին։ Լոռու մարզի հարուստ մշակութային ժառանգության մասին ոչ բոլորը գիտեն, իսկ լոռին հարուստ է պատմամշակութային արժեքներով ու գեղեցիկ բնությամբ։ Լոռու սիրահար Աննա Հովհաննիսյանը թղթապանակին պատմում է իր ճանապարհորդությունների, գեղատեսիլ բնության ու նորաբաց բարի գալուստ լոռի խորագրով Facebook-յան էջի մասին, որը շատ կարճ ժամանակում հետաքրքրություն է առաջացրել թե լոռու բնակիչների, թե հայաստանաբնակների եւ թե օտարերկրացիների մոտ։ Էջում ներառված են Լոռու մարզի տարբեր բնակավայրերից նկարներ, որոնք պատմում են լոռվա ու նրա գունագեղ բնության մասին։ Ընկերներից մեկի Կորյուն Ասլանյանի հետ էլ կյանքի են կոչել համատեղ սերը լոռուն ուղված։ 2 ամիս առաջ ընկերներիցս մեկի հետ խոսում էինք իմ նկարների մասին, լուսանկարիչ ընկերներից ու անընդհատ իրեն ուղարկում էի իմ նկարած նկարները, ասեց ինչ չենք մի հատ խումբ ստեղծում, որտեղ կարա լինի այս նկարներու մեր ամբողջ մարզի գեղեցկությունը ցույց տա ու այդ գաղափարը ինձ մոտ շուտ էր առաջացել, հասկացա, որ արդեն ժամանակն է եկել, որ կարողանանք ստեղծել մի հարթակ, որտեղ կբացահայտենք մեր լոռվա մարզը, որովհետև ես իրականում շատ եմ սիրում մեր մարզը ու կարելի ասել հավերժ սիրահարված եմ լոռին ու ստեղծվեց այս բարի գալուստ խումբը մոտ մի քանի օրվա մեջ մեզ միացան հազարավոր մարդիկ ու արդեն 2 ամսվա ընթացքում մեզ միացել են 6000-ից ավել մարդ։ Նաև կորոնավիրուսն էր պատճառը, որ այս գաղափարը առաջացավ, որովհետև երբ որ բոլորը տանը նստած էին ու բնության կարիք շատ էին զգում, որոշեցի, չգիտեմ, ստեղծել ես ամեն ինչ ու մարդկանց ինչ-որ անընդհատ գեղեցկություն պատճառել, մռայլից մի քիչ դուրս գալ ու այսպես ստեղծվեց խմբի գաղափարը։ Երբ որ խումբը բացեցի, արդեն մի քանի օր հետո սկսեցի մեր սփյուռքահայ հայրենակիցներից նամակներ ստանալ, որ Աննա ջան, ես ինչ լավ բան եք անում, ես ինչ լավ աշխատանք եք անում, իրականում ինքը իմ աշխատանքը չի, ընդամենը հոբին է, ու մարդիկ ուղղակի կարոտից սկսեցին ինձ խնդրել, որ գնամ նկարեմ իրենց փողոցը, իրենց տունը ու այսպես նաև խմբում գաղափար առաջացավ մեր սփյուռքահայ ընկերների համար, հայրենակիցների համար նկարներ անել։ Անընդհատ աշխատանքից հետո փորձում եմ գնալ Վանաձորի տարբեր փողոցներ, նկարել այդ փողոցները, իրենց տները ու ցույց տալ մարդկանց ու արձագանքները շատ մեծ են ու բուռն, մարդիկ հազարավոր նամակներ են ինձ ուղարկում, հանգստյան օրերին հեռախոսս գրեթե չի հանգստանում, տարբեր մարզի ընկերներ գրում են, որ եկել են, անծանոթ մարդիկ նաև, գրում են, որ եկել են մեր մարզ, կօգնենք մեզ գնանք գտնենք այս ինչ տեղը, 2 օր առաջ Կիրակի օրը ստացել եմ մոտ 20-25 զանգ տարբեր անծանոթ մարդկանցից ու եկել էին տարբեր գյուղեր, այն գյուղեր, որ ընդհանրապես անգամ մարդիկ չէին լսել ու իրանք համարվում են ծերացող գյուղեր, բայց իրականում շատ հրաշք բնություններ ունեն, անգամ այն քանդված տները, որ նկարում եմ, մարդիկ ասում են, վայ ինչ գեղեցիկ է, մի քանի մոդել գրել են, եկել են այդ տները ոնց որ նկարեն, նկարահանվեն, ֆոտոսեսիաներ անեն ու այսպես մարդկանց հասարակ տները դարձել է ուղղակի ինչ որ sense գեղատեսիլ վայրեր ու մարդիկ եկել են այդ ամեն ինչը նկարահանվել են, իսկ սփյուռքահայերի պահով շատ եմ ուրախանում իրականում, որովհետև մանավանդ հիմա, երբ որ մարդիկ չեն կարողանում երկրից դուրս գան, դա շատ մեծ կարևորություն է, իսկ ինձ համար ընդհանրապես դժվարություն չի ներկայացնում գնալ փողոցը նկարել մարդկանց մեջ այդ կարոտը, այսպես ասած, մի քիչ մեղմացնել։ Աննան ասում է պետք է սիրել գնահատել կյանքը, իր մասին լավ հիշողություններ թողնելը նրա գլխավոր ցանկությունն է ու այնինչ սովորեցնում է մարդկանց եւ ծանոթացնում իր աշխատանքով ամենահաճելի զգացողությունները դրանից է քաղում։ Բարի գալուստ լոռին էլ այս ամենին նոր գույներ ու ասելիք է տվել, ասում է, որ անգամ մեծահասակներն են նկարներ անում եւ ուղարկում լոռին ավելի ճանաչելի դարձնելու համար։ Ամեն ինչ չի, որ գումարի մեջ է, ամեն ինչ չի, որ պաշտոնի կամ նման բաների մեջ է, եւ եթե մի բանը իրոք անկեղծ անում դա շատ լավ արդյունք է տալիս։ Իհարկե շատ հիասթափություններ են լինում, երբ որ կողքից տարբեր խոսակցություններ ես լսում, որ ինչ շահի համար է եւ այլն, բայց
այնքան հաճելի է, որ ես ներքուզ գիտեմ, թեկուզ հասարակ նկարել անենք, չգիտենք ինչի համար ենք, անում ենք, ջնջում ենք։ Հիմա մարդիկ ինչ-որ նպատակ է իրանց մեջ, հա։ Ով որ գնում է, նկարում է, ուղարկում ասում են, «Օմնա ջան, տեսեք լավն է, կարան գցենք խումբ», ասում եմ, «Ժողովուրդ ջան, լավ ու վատ նկար չկա»։ Բոլորս էլ լավ նկարող ենք, հա։ Ինչ կարողանում եք նկարեք ու գցեք, ու այնքան հետաքրքիր է, դա անում են 15 տարեկանից սկսած մինչև անսահմանություն։ Մենք ունենք խմբում 75-80 տարեկան մարդիկ, որ հանում են հեռախոսը, որ դաժե իրանք ծալվովի հեռախոս են, լավ է չեն նկարում, իրանք դրանով նկարում են ու գցում են խումբ։ Ես իրոք շատ ուրախ եմ։ Պատմում էր, որ նկարներն ստեղծվում են անգամ քայլելու ընթացքում ու միակ ցանկությունը Լոռու պատմամշակութային կոթողները, տեսարժան վայրերը, չբացահայտված տեղանքները բացահայտելն ու տարածելն է։ Իրականում նկարները ստեղծվում են բավականին հետաքրքիր ձևով, գրեթե ոչ մեկ չի հավատում, որ ես չեմ նկարում լուսանկարչական ապարատով, ընդամենը հեռախոսով, ուղղակի քայլելուց նկատում եմ այն գեղեցկությունը, որ միգուցե շատ հաճախ շատերի կողմից չի նկատվում, հանում եմ հեռախոսը եւ սկսում եմ նկարել։ Նկարները գրեթե չեմ մշակում, փորձում եմ մեր մարզը ցույց տալ իր ամբողջ գեղեցկությամբ ոնց կա։ Միակ նպատակը, որ ես ունեմ այս խումբը բացելուց, դա զարգացնել Լոռվա туриզմը։ Այսինքն, որ մարդիկ կարողանան գան ու բացահայտեն մեր Լոռին, որովհետև ցանկացած մեր գյուղում կան հրաշք վայրեր, կան պատմամշակութային կոթողներ, բնությունը Լոռվա մարզի ուղղակի հրաշք է։ Ու ամեն անգամ, երբ որ ինքս ճանապարհորդում եմ, իսկ ես շատ եմ ճանապարհորդում, գրեթե ամեն շաբաթ փորձում եմ բացահայտել ինչ-որ մի գյուղ, հասկանում եմ, որ այնքան բաներ ունենք դեռ չբացահայտված ու ինձ համար գերնպատակ է դարձել մեր մարզը զարգացնել ու սարքել աշխարհի կենտրոնը, ինչու՞ չէ նաև։ Խմբում բացի լոռեցիներից հրավիրել եմ բազմաթիվ արտասահմանյան ընկերներիս, իրենք էլ այսպես գնաց հրավիրում են իրենց ընկերներին ու դարձավ sense միջազգային խումբ ու խոսք են տվել, որ այս ամեն ինչը երբ որ ավարտվի անպայման գալու են Հայաստան, իհարկե մեր Հայաստանը ամբողջությամբ հրաշք է, բայց քանի որ ես ինքս վանաձորցի եմ, ինձ համար առաջնային Լոռվա մարզն է ու մարզի զարգացումը, տուրիստական պոտենցիալ ցույց տալը ինձ համար միակ նպատակն է։ Աննան նշեց նաև, որ ֆինանսական աջակցություն չունի, ամեն ինչ իր ուժերով է ստեղծել, ակնկալիքներ չի հետապնդում, կարևորը սիրելի Լոռին շատերը ճանաչեն։ Մալվինա Գևորգյան, Թերեզա Հրապետյան, Թղթապանակ։